Era Հակճյանը, ու նախ ուզում եմ բոլորիդ ողջունել, քանի որ մենք նոր կատարակ ենք սկսել, ինչպես գիտեք, ոնց որ տրադիցիայով, սովորության համաձայն, միշտ առաջին օրը հանդիպում ենք ինչ-որ մի ձև, և իրար շնորհավորում ենք, ինչի առիթով ենք իրար շնորհավորում, որ ևս 21 օր մենք ունենք, նախ շատ լավ հնարավորություն գնումներ կատարելու, որովհետև գիտեք, ամեն կատալոգ, ամեն 21 օրում եք, մեր ընկերությունը թողարկում է լիքը-լիքը նորություններ, հա, նորություններ է առաջարկում մեր հաճախորդներին, և գիտեք, որ մեր բիզնեսն էլ հենց հիմնված է, կարելի ասել, հիմնականում հաճախորդների, հա, հիման վրա, այսինքն հիմնականում հիմնված է գնումների վրա, ավելի ճիշտ ասած։ Դրա համար, երեխեք ջան, մենք իրար շնորհավորում ենք և միասին ուսումնասիրում ենք այն բոլոր առավելություններն ու հնարավորությունները, որ մեզ տալիս է հենց այս 21 օրը, այս կատալոգը։ Հիմա ես գիշերը ժամը 4-ին եմ նայել մեր նորույթները, շատ-շատ հետաքրքիր նորույթներ ունենք, նախ ուզում եմ երկու բառով խոսել նորեկների մասին, հա, գուցե այստեղ կան աղջիկներ, ովքեր լրիվ նոր են միացել, կամ կան աղջիկներ, ովքեր նախորդ կատալոգում են գնումներ կատարել, սիրելնես, հիմա մեր ընկերությունը նորեկների համար, ինչպես և յուրաքանչյուր շրջանում առաջարկում է որոշակի առավելություններ, հա, որպեսզի մեր նորեկները իրենց ավելի լավ զգան, որպեսզի ավելի արագ կարողանան իրենց ինտերնետ խանութի հետ այդպես ծանոթանալ, ադապտացվել և իհարկե ավելի հաճելի գնումներ անել, չնայած մենք էլ ենք հաճելի գնումներ անում, որովհետև զեղչերից ենք օգտվում և տարբեր այլ ակցիաներից, մի խոսքով, այս կատալոգում մեր նորեկները ունեն ևս հնարավորություն կազմակերպելով իրենց գնումները իրենց ինտերնետ խանութից, գնումների չափը կկազմի 13,500 դրամ, հաջորդ կատալոգում ստանալ 4,500 դրամ նվեր իրենց հաշվին, որը ընկերությունը ևս հանելու է գնումներից, այսինքն կատարելու են մեր նորեկները նույն չափի գնումներից, հաջորդ կատալոգում 13,500 դրամի գնում, բայց վճարելու են ընդամենը 6,300 դրամ, ինչպես է դա տեղի ունենում, այսինքն 13,500 դրամից դուրս է գալու 20%-ը և դուրս է գալու նաև 4,500 դրամ, իսկ այն նորեկները, ովքեր այս կատալոգում կկատարեն 50 անձնական բալի գնում, այսինքն գիտեք, հա, և ովքեր որ չգիտեն, մեր ընկերություն տալիս է առավելություն այն խորհրդատուներին, ովքեր կատարում են անձնական 50 բալի գնումներ, ապա իրենց մոտ կստացվի հետևյալ պատկերը, 13,500 դրամից դուրս կգա 26%, այսինքն ոչ թե 20%, այլ 26%, և դրանից էլ դուրս կգա 4,500 դրամ, մեր նորեկը ընդամենը կվճարի 5,490 դրամ, չհաշված առաքման գումարը, հա, այսինքն ընկերությունը ամեն կեր փորձում է ձեզ ոգևորել, որպեսզի դուք օգտվեք որակյալ պրոդուկտից, և քանի որ մենք նոր կատալոգ ենք սկսել, հիմա եկեք միասին ուսումնասիրենք, թե ինչ հետաքրքիր առաջարկներ և ինչ հետաքրքիր նորություններ ունի այս կատալոգում մեր ընկերությունը, դրա համար հիմա ես էկրանս կթեքեմ, դուք ինձ կասեք երևում է իմ էկրանը, թե ոչ, մի ջոպը, հա, չէի սարվում մի ջոպը, ահա, հիմա ինձ կասեք, երեխեք ջան, իմ էկրանը երևում է, թե ոչ, երևում է ինձ է, ահա, շատ լավ, դե ինչպես տեսնում եք, ես գտնվում եմ իմ ինտերնետ խանութում, այստեղ ոնց որ թե այդպիսի մարդ չկա, որ չգիտի, չէ, ինչպես մուտք գործում, եպես այդ որ նայում կհասկանամ, մուտք գործելու հետ կապած խնդիրներ ունեցող մարդ, այստեղ չկա, և այսեք երեխեք ջան, մենք ունենք հրաշալի նորույթներ, ես երեք նայցի ու ապշեցի, թե ինչ մտահաղացումներ ունի մեր ընկերությունը և ինչքան շատ է մտացում մեր մասին, որովհետև հավատացեք ընկերություններ կան, ընդհանրապես չգիտեմ,
կարող maximum 100-200 ապրանք ունենան եւ այդ ապրանքը առաջարկեն իրենց հաճախորդներին, իսկ մեր ընկերությունը ունի 10,000-ից ավել ապրանքատեսակ, արդեն դրանից ավելի, որովհետեւ նաեւ Biosi ընկերության ապրանքատեսականին է ներկայացված մեր կայքում, plus ամեն կատալոգում երեխեք ջան թողարկում է նորույթներ, հա, շատ նորույթներ, հետաքրքիր առաջարկներ, որպեսզի մեզ համար գնումները ավելի հետաքրքիր լինեն։ Եվ իհարկե դրանով ցույց է տալիս իր հզորությունը, որովհետև այն ընկերությունը, որը որ ամեն կատալոգ կարողանում է նոր բաներ արտադրել, նորույթներ ունենալ, այդ ընկերությունը չի կարող, հա, հետ ընդհաց ապրել, ինքը միշտ առաջընթաց ունեն։ Ողջույն։ Ողջույն, Անջան, չի երևում, էկրանը անջատի միացու։ Բարի օր, աղջիկներ ջան։ Բարի օր, լալ ջան։ Երեխեք, ու մոտ չի երևում, միակ փորձեք ձեր այդ ինչն է, կամերայի նշանը, հա, երևի։ Անջատեք, միացնեք։ Մեկ էլ ընթացքում միկրոֆոնները, որ բանն ենակ ասելու, միացրեք, եթե չի անջատեք, որ չարձագանքը։ Երեխեք, ես մատիտներն էի նայում, գիշերը, ուրեմն նախ գինը նայեք, մատիտի, իր տեսքը նայեք, որակը, և գինը։ Նա ինքը ու շատ սիրուն գույներ ունի, ես շատ հավանեցի, անկեղծ ասած, մատիտը կոչվում է ավտոմատիչսկի կարանդաշ լյակուբ, ավտոմատ մատիտ շրթունքների համար, lip shaper, այդպես է կոչվում, ահա, անունն էլ այստեղ գրված է, նայք ունի ինքը 5 երանգ, երեխեք, իրականում կապ չունի, դուք հաճախորդ եք, թե դուք արդեն իսկ բիզնես եք զարգացնում ընկերության հետ, ընկերության ապրանքատեսականին իմանալը, նորույթներին ծանոթ լինելը, ակցիաներին ծանոթ լինելը ամենակարևոր բանը, կետերից մեկն է, հա, որովհետև ոնց կարող ենք մենք խանութ զարգացնել կամ ոնց կարող ենք մենք ունենալ խանութ, որի ապրանքատեսականում ծանոթ չենք, դրա համար ենք մենք հիմա ծանոթանում։ Լսեք, ինչ սիրուն, նուրբ, շատ նուրբ գույներ են, ինչ շատ դուրեկան գույները, այնտեղ կամ միջալոց, եթե ցանկանաք պատվիրել, աշխատեք շուտ պատվիրել, որովհետև նորույթները նախ լավ գնով են գալիս, երկրորդ հերթին էլ, այսինքն միշտ առաջին կատալոգում նորույթները ավելի մաչելի են գալիս, հետո կարող է մյուս կատալոգում ինքը ավելի թանկ լինի, և երկրորդ հերթին շատ արագ վերջանում են։ Տեսեք, ահան, նյութ գույնը արդեն չկա, երեխեք ջան, չէ, չէ, սա ռոզովինա, եվ պտեսնում կա, թե չէ, հա, տեսեք, արդեն ես մի գույնը չկա, երեխեք, տեսեք իմ ասացը, հա, գիշերը կար, հիմա արդեն չկա, ահա, այս գույնը ինձ շատ դուր եկավ, տյոպլի նյութովի, ինձ թվում է ինքը ցանկացած, հա, բաց շրտներկի հետ, որ բնականին մոտ շատ գեղեցիկ կլինի, սա մի քիչ ավելի կարիչ նյութի, շագանակագույն, վարդագույն, բայց սա գիտեք, այն մանուշակագույնին մոտ վարդագույնն է, որը շատ սիրուն է, իսկ սա էլի շատ սիրուն գույն է, China Rose-ը, եթե ունեք այդպես մանուշակագույն շրտներ, շատ սիրուն կլինի, նայեք ինչ սիրուն գույն է, ու ինչ հետաքրքիր բան կա այստեղ, նայեք նախ տեսակ փայլ ունի ինքը, երկրորդ հերթին, երեխեք ջան, վայ, ինչ անա, ինքը բան ունի, տաչիլկա ունի, գրված էր, որ սրիչ ունի իր ծայրում, այդպես էր գրված կարծը, հեսա, տաչիլկը նկանցե կարանդաշը, այսինքն մատիտի ծայրին նաև սրիչ կա, Ռուսաստանի արտադրությունն է մեր Glam Team շարքն է, իտալական շարքը, որը շարունակվում է նաև նույն շարքի նույն անվամբ, արդեն աչքերի մատիտները, հիմա բացի, աչքերի մատիտների մասին ինչ էր գրված, գրված էր, որ շատ հարմար է սմոքի այ անելու համար, այսինքն գիտեք սմոքի այ որն է, երևի թե ինձ թվում է մի քիչ հաստ քսում են, հետո ռաստուշով կային անում ու դառնում է սմոքի այ։ Բարև ձեզ։ Բարև, ով է։ Սիտնա, մեր վարձիկ չէ կարողանում միանալ, Անջան։ Ահա, ապրես, որ միացար, մենակ միկրոֆոն տանջատի ընթացքում, որ հարց լինի, միացրու ասա, հա։ Տեսեք, երեխեք, իմ ասածը, արդեն այս գույնը չկա, նայք սև գույնը չկա, գիշերը կար, լիսնոյ արեխ, այստեղ կամ, ու եթե այնտեղ երկու մատիտների նկարագրության մեջ էլ գրված է, որ շատ փափուկ են իրենք,
ուգույներ, նայեք, կոֆե, ձերբկի կոֆե, իմ ջալը շատ սիրուն է նայվում շականակագույն մատիտը մեկ կապում, շատ նուրբ է լինում, կապույտը և մոխրագույնը վապշ երեխեք է շատ սիրուն բանա, գրաֆիտը վիս երի, սրա մենք հաստ մատիտներ ունենք, եթե կհիշեք ովքեր, որ մի քիչ շուտվանից են, հենց այս գույնի երեխեք մենք ունենք հաստ մի քիչ մեջ ավելի շատ փայլ մատիտներ, ու իրանք շատ սիրուն են մակիաժ անելու ժամանակ, շտապեք պատվիրել, որովհետև շատ շուտ է վերջանալու երեխեք, տեսակ արդեն երկու գույն չկար, դե քանի որ մեզ մոտ հիմա արդեն ամառ է, ձմեռը վերջացավ, արդեն ամառ սկսվեց, ես նոր դուրս եկա, արդեն նույնիսկ ժակետով շոկ է, և բացի այդ կապչունի ամառը թե գարուն, մեր մաշկը մենք պետք է պաշտպանենք ուլտրամանուշակագույն ճառագայթներից, իհարկե մենք ունենք արևապաշտպան միջոցներ այնտեղ և բիոսիա ընկերության և մեր ընկերության, հա, լետը շարքի, այս մեկը մալաչկո դլյա ձելը պոսե զագարը, ովքեր որ պատրաստում են գնալ լողապ կամ, չգիտեմ, օրինակ շուտով բորժոմի են գնալու, հնարավոր է դուք էլ ցանկանաք գնալ և ձեզ հետ վերցնեք, որ զագարից հետո օգտագործեք. Այստեղ երեխաների համար 30 SPF-ով, երեխաներին էլ են պետք պաշտպանել SPF-ով, այսինքն արևապաշտպան միջոցներով, և սա կարծես թե նորացված ավելի հետաքրքիր դիզայնով տարբերակ է, մի խոսքով արևապաշտպան միջոցներ, տեսնենք ինչ-որ նոր բան կա իրանց մասին գրված, այստեղ գինն էլ շատ նորմալ գին երեխեք արևապաշտպան միջոցներ, եթե դուք մտնեք ցանկացած խանութ, նայեք արևապաշտպան միջոցներ, եթե են որ շատ ինչ-որ վատ բան չի, մոտավորապես 2-3000 դրամ արժեն, ուրեմն նիս մի վայցը չի մաքրվում, և չի թողնում սպիտակ հետքեր, շատ լավ մաշկի վրա տարածվում է, մի ջոպե, հա, վսյո, այտա ուրեմը վիտամին Եյով է և չիլինի ոսկ, մեղվի ոսկով, այդպիսի ինչ-որ ուրեմը նյութ է, որը որ ինչ է անում, պաշտպանում է մաշկը արևից և սովորական արևիտակ և ծովում մի խոսքով, այնպես որ կաղեք վերցնել ձեր երեխաների համար։ Ահա, այստեղ սայնց հետո գնում էինք արծեմ մեր պրոբնիկները, այստեղ երկու նոր բույր ունենք, երեխեք, էլի ֆրանսիացի հայտնի պարֆումիերներ են իրենց վրա աշխատել, սանք դեռ փորձանմուշներն են, The Best Bros One Way, սա նոր ինչ-որ հոտ է, շատ հետաքրքիր նոտաներ կային մեջը, բերգամոտ, չորնի չայ, գվաստիկա, հավես հոտալինելու, մուսկուս, վանիլ, մալակո, նայք ինչ հետաքրքիր բանը համադրություններա, պրյանի առամատ, պրյանի ուրեմն, այդպես ավելի, պրյանին, ոնց հայ ասվում հայրեն, ընձնց ինչ-որ համով էլի, համով հոտով առամատա, մի խոսքով երեխեք ջանցանք նորիցներ են, ու աշխատել է այս օծանելիքի վրա ֆրանսիացի պարֆումեր Սուազիկ Բոկուրը, էքսկլյուզիվնը դլյա Ֆաբերլիկ, կաղեք փորձանմուշը պատվիրել, մինչև որ օծանելիքը կլինի, և արդեն կիմանաք պատվիրեք, թե ոչ, այստեղ նույն շարքի, նույն պարֆումերի մեկ այլ օծանելիքից համ տղամարդու կա, համ կնոջ, չէ, սա սրանք տղամարդու համար են, դլամուշին, դլամուշին, պրոբնիկ պարֆումիերնի վադիս, այլ կոչվում է The Best Bros Game Day, տենց է կոչվում, ասինքն The Best Bros լավ աղբոր, այլ են ասաց, դարելի է լավ աղբոր համար պատվիրը, մեկը բանը ճանապարը, մեկն էլ խաղային օրը, ինչ-որ տենց մի բան, տակ, հետո գալիս են երեխեք մեր հակուստի նորույթները, այսեք հակուստը դեռևս կա, բայց հակուստն էլ աշուտ վերջանում գիտեք, ու մեր հակուստը գիտեք չէ, fast fashion է, այսինքն ինքը չկրկնվող է, այսինքն մի կոլեկցիա օրինակ արտադրվեց, այդ կոլեկցիան անընդհատ չի մնում, մեր ընկերությունը անընդհատ նոր բաներ
մտնոցյոր թողարկում, դրա համար ստացվում է, որ մեր հագուստը էքսկլյուզիվ է, այսինքն եթե դուք դա պատվիրում եք կամ այն քանակը, որը որ պատվիրվում է, դա վերջացավ, всё, ուրեմն էլ չի լինի։ Կամ կարող է լինի, բայց շատ քիչ քանակությամբ։ Տեսեք, այստեղ ես նկատեցի տենդենսը, դե ես շատ-շատ եմ նայել հագուստները, մեր հագուստների տենդենսը բաբշե երեխեք, բանը, միշտ մոդային համընթաց, այսինքն երբ որ նայում եմ օրինակ ինչ որ այլ օնլայն խանութներ, հա, նո, ասենց նենց որ տրենդային են, ու հետո նայում եմ մեր հագուստները օրինակ թե կուս սեզոնային, հա, որ սեզոնը փոխվում է, միշտ մենք տրենդի մեջ ենք, այսինքն միշտ մենք մոդայի սենց թելադրանքով ենք շարժվում, դե գիտեք, մեր դիզայներներն են բուրմատիկով, այնտեղ նույն ժամանակին էր յուդաշկին աշխատում, հիմա բուրմատիկով, ռոգով, մի խոսքով, հիմնական բուրմատիկով կոլեկցիաներն եմ ես շատ ավելի նկատում հիմա, մի խոսքով, շատ են, ինչ էի ուզում ասել, կոլեկցիայում այսպիսի, ուրեմն պլատի ռուբաշկա, այսինքն շոր վերնաշապիկները, վիսկոզայից, այստեղ տարբեր ձև կան, չեմ ուզում ամեն մեկ առանձին բացել ցույց տալ, ես հիմա շորերի տարբերակն ցույց կտամ, ահա, վերևի տարբերակը կապույտը, մանուշակագույնը և այսպես տիգրովի, հա, վիսկոզայից, վիսկոզան, որ մատերիալն է, չեմ կարա տենց նկարագրեմ, նեկտարինը եթե ստեղա ինք ավելի լավ կնկարագրի, այսինքն ինքը սենց երևի թեթև, թեթև ինչ-որ մատերիալ է, վիսկոզան ձգվողն է, որ մի քիչ ձգվող է, չլինի, շնորհակալություն, բուրմատիկով, տեսակ կոլեկցիա բուրմատիկովը, սա ուրեմն բուրմատիկովի հավաքածուցը շատ սիրում գարնանային տարբերակներ են, ու այրախ է գնային առումով, ես գնին ուզում եմ շատ ուշադրություն դարձնեք, օրինակ գնային առումով, եթե դու գնակ ինչ-որ, օրինակ մոլ, հա, ու ուզեք ինչ-որ տենց ոճային զգեստ գնել նմանատիպ, հա, ու ինքը դիզայներ հատուկ աշխատած լինի իր վրա, 23,000 դրամը շատ նորմալ գին է նման զգեստի համար։ Իհարկե ավելի մաչելի կարելի գնել, բայց եթե ասենք կոնկրետ ինչ-որ դիզայներա, հա, աշխատում դրա վրա եւ այլն կամ ինչ-որ բրենդային հագուստը, բնականաբար դրանից թանկել են դինում։ Շատ ավելի ցանկացած, շատ-շատ որակով են, այնպես որ այո, իրանք նորից տարբերվում են, նկարում կարող այդքան էլ տեսքը դուրները չգա, բայց իրականում երբ որ տեսնում ենք արդեն մեր աղջիկների վրա, յուրահատուկ բան է լինում։ Հակած ավելի սիրուն է նայվում, անավանդ մեր աղջիկների վրա, որտեղ մենք դա Faber-Lic ենք, всё-таки, ոնց է մեր համար է, էլի հատուկ կարվում է ամեն ինչը։ Ստեղ շատ սիրում բաներ կային երեխեք, ջեմպերներ, այսպիսի բլուզներ, տեսեք ինչ թեթև են, որ կտորը շատ լավն էր, ես մոտիկից նայել եմ, հեսա մի հատ իրար հետ կարանք մոտեցնենք, նայեք ինչ կտորը, իրոպա, ահա, տեսեք ինչ-որ սենց սրբիչային բան կա իրա մեջ, ու հաստատ այս եղանակին ու ամրանել նույնիսկ կարելի հագնել հանգիստ, Եվ իրանց հետ կան նաև գույները, մանուշակա, լավանդովի, ֆիստաշկովի և սինի, ու իրանց հետ կան նաև նույն գույնի շորտեր, և նաև կան շալվարներ, հիմա նաև, չէ, շալվարները այս բլուզների հետ են, այս բլուզներն էլ են նույն ոճով, այս սրանք, բայց իրանք քիչ այլ կտորից են, այստեղ վիսկոզայից են էլ իրանք, ու այս երեք գույնն են, ու նույն բլուզների հետ կան նաև տաբացները, այստեղ նաև էլի բլուզներ են, սենց սիրուն թափանցիկ շատ նուրբ, սենք բոլոր բուրմատիկովի կոլեկցիան են, գնանք առաջ, սա, ահա, հիմա նայենք, այնքան հավես բաներ կար երեխեք, հեսա հերթով գնայենք, հագուստի բաժինը սենց խորդ կտամ, մտնեք դուք շատ ուսումնասիրեք, տեսեք ինչ բոմբ շորիկներ են, եղեք, ոյ, ես կապույտել ինչ սիրունա, սանք ոնց որ գիշեր չկային, սևն էլ է շատ սիրուն,
Կապույտը սևը շատ շատ սիրուն են։ Հա, կապույտը ինձ շատ դուրեկավ, ինձ ինչ լավն է։ Նաս էր կատալոգում, որ YouTube-ով եթեր էի անում, եթե հիշում եք, խոսացի նաև նորույթների մասին ու շատ հավանում էլ կատալոգում էլ կատալոգրված, այս պիտակն էլ շատ սիրուն։ Հա, շատ սիրուն, այս բոթասներով մանավան բոթասներ էլ ունենք նորույթ, հեսա կտեսնեք իրար հետ ինչ սիրուն կլինի։ Մի խոսքով երեխեք է շորիկնեն էլ ամառային, թեթև, սառոչկան է, կարճաթև։ Մասին ասեմ, ան մի փոքր հավելեմ, իրենք շատ լավն են, թե պետես տեսականին չեմ օգտագործել, չեմ պատվիրել դեռ, բայց բնականաբար նկարագրության մեջ, հա, կա, որ ինքը բնական կտորներ են, այսինքն այն, որ այս սեզոնին չեն շոքի դրանով, բայց նաև կլինի, հա, չես լուսի։ Ահա, հաստատ չի։ Ու ամրանն էլ, հա, ոնց որ դու ասեցիր, ինքը չի քրտնացնում, շատ հաճելի է։ Համար են հենց ինքը թանկ է, բացի նրանց, որ դիզայներական է, ինքը նաև շատ այդ կտորի հենց որակն է շատ լավը։ Դե հա, պարզ է, որ լավ բանը, ասում եմ, լավ բանը միշտ լավ գինա ունենում ու բնականաբար արժի, որովհետև օրինակ կոնկրետ կոշիկները, երեխեք, ես երրորդ սեզոնն է հագնում եմ իմ բոթասները, կետերը, այն որ լրիվ մեքենայով լվացել եմ, այն որ լրիվ նոր են, էլի իրանք, շորեր էլ ունեմ, որոնք շատ շատ եմ լվացել, բայց իրանք լրիվ նոր են, ես երեխեքի բլուզներ ունեմ պատվիրած, եւ ի պատվիրել եմ 4 տարի առաջ, երեխեք, այնքան եմ պատկերացնում, չէ՞ փոքր երեխան, ինչքան է հագնում այդ բլուզը, ինչքան է կեղտոտում, ես չեմ կարա հաշվեմ ինչքան եմ լվացել, ու հագելա մեծ տղաս միջնեկը, հիմա փոքրն է հագնելու, ու իրանք, եթե ես ցույց տամ, լրիվ նոր են երեխեք, վաբշե գույն չի թափել իրանցից, մի խոսքով, ու այդքան էլ թանկ չեմ գնել իրականում, նորմալ գնով եմ գնել, ինչ-որ խանութներից, տեսեք, սպորտային բոմբաստիկ բաներ ունենք, շորտեր, եթե տրամադրված եք սպորտի, շատ հավես է, ասում են, ես վերջում բան էին եմ, միայն բլոգեր կա, ինքը շատ ակտիվ սպորտով զբաղվում, ասում է, եթե ուզում եք հավեսով սպորտով զբաղվել, նաև պետք է տրամադրող հագուստ ունենաք, հենց որ տրամադրող ու տեսեք երեխեք, այդքան ընդհանրապես թանկ չի, սպորտային հագուստը օրինակ սպորտային խանութներում շատ ավելի թանկ արժի, ու 6400 դրամ է զեղչողն ու 20%-ով մոտ 7000 դրամ երևի, բայց էլի թանկ չի, որտեղ որակը վստահ եմ, որ բոմբա լինելու, ստեղ թիթիզ բաներ կան, ոնց հասկացա, այս նորույթների, այս սենց աքսեսուարների թեմատիկան շունիկներն են, հավատարիմ ընկերներ, շունիկներ, սա բլեդ է, այսինքն ծածկոց է, ադյալ, այստեղ երեխեք նման բան ապրանքները, երբ որ դուք նայում եք, կարող եք իր չափերին ծանոթանալ, մատերիալին, ամեն ինչը կա, հա, այստեղ գրված, սա Lovely Moments Shark-ն է, բոլորդ գիտեք, ահա, չափսերը 130-180-ի վրա, պոլիեստեր, մի խոսքով, սաֆտերսկին պրինտը, տեսեք շունիկ մեպը, շունիկներ են, ահա, բրանդերի շունիկներ են, ու շատ նոր հավես գույներ են, այստեղ են կարող ցուցադրված, ահա, այսպես հավեսա, մի խոսքով, հիմա անցնենք շունիկների հաջորդ ուրեմն ապրանքներին, երեխեք ինձ լսում եք, ստակ բլոգներ կան, երեխեք, կարակ ձեր բալիկներին դաժե նվիրեք, սենց հավես բլոգներ են տարբեր շունիկներով, մագնիտնի զակլատկի, ճիշտ ասած, այս մագնիտնի զակլատկին ես չեմ պատկերացնում ոնց են անում, նեք դու գիտես, ունեմ մեր նախորդ սերիաները, մի քիչ ավելի ուշ վիդեո կանեմ, կնկարեմ, ինքը էջան հա, ոչ ես միշտ չեմ պատկերացնում, չգիտեմ ոնց պատկերացնում, մագնիսովա ինքը, մագնիսովա ինքը ոնց երկու մասից լինի, հա, երկար լեզվի մեջտեղը բացի կտրած, հա, ոչ թե կտրած, այսպես ցալք հարված, ինքնուրույն մի քանի վերցնում նշում ես։ Հմ։
կնկարեմ։ Հա, շատ լավ բան է, հավես երեխեք ուրախանան, ինձ թվում է, որ նվեր տանան։ Այս նվերել եմ տվել, ինքս էլ ունեմ տետրերիս մեջ դնում եմ։ Պապկա դլյա բումակ, մենք նախորդ սերիայում էլ ունեինք պապկա դլյա բումակ, կարծեմ Lovely Moment շարքում, սա էլ շունիկների շարքն է, ինքը սենց պապկայա, թղթերը դնելու, թղթապանակա մի խոսքով։ Չափսերն էլ էլ երեխեք ստեղ գրված է 31-ը 22 սանտիմետրի վրա։ Նա այդքան է փոքր, չի, նորմալ չափ է։ Սովորական այդպես ֆորմատ է։ Հա, ահա։ Գնացինք առաջ։ Ահա, նեկը ինչ որ ես չգիտեմ, ինձ պատճառականի։ Так, երեխեք ստեղ էլի սպորտային բաներ կան հավես։ Միրոպե, բարձանամ։ Ահա, տրիկոներ, էլի 10,000 դրամ նորմալ գինա։ Այստեղ նաչնայը, օ, ինչ լավ, նա նաչնա սարոչկա, վստահեմ, որ մաքուր բամբակա ինքը, ուշադ հանգիստ թեթևա լինելու։ Այստեղ էլի բրյուկի տարբեր գույների, ու մայկաներ արդեն շորտերի հետ, տեսնում եք, հա, ամեն գույնի շորտի հետ, իրա գույնի մայկան, էլի մայկաներն էլ 7190 դրամ, այսինքն դվոյկան ստացվում է այնտեղ 6000 քանից, ու 14000 դրամ, 14000 դրամով սպորտային դվոյկա, նորմալ գինա, սովորական մայչկա է, այսպես կա, առանց թևերի, երեք գույնի, այս իմիջալոց շատացել է գիշերվա վրա նորույթները, ես որ նայեցի, այսքան շատ չէր, այս մայկաները, սպորտային բաները նոր ավելացել, ոնց հասկացա, կամ է կիսաքնած էի ժամը 4-ին, տակ, բոթասները երեխեք, նոր խոսացի բոթասների համար, կարող եք, եթե ծանոթ չեք, անգամ չեք պատվիրել երբևէ, հանգիստ կարող եք պատվիրել, որովհետև ուղղակի խոսքեր չունեմ մեր կոշիկների մասին ընդհանրապես, հավատացեք մեր բոթասներից հետո, ես ոչ մի նվեր եմ ստացել, ճիշտն ասած, մաքուր Nike ֆիրմայի բոթասներ եմ հիմա հագնում, նվեր եմ ստացել, բայց երեխեք մեր բոթասների նման մեկա չի, ինքը մեկա մի քիչ ծանր է իմ համար, մեր բոթասները շատ թեթև են, երբ որ դու հագնում ես, ոնց որ քո հագին ոչինչ չլինի, անկեղծ եմ ասում, ուրեմն, ուվիլիչինի ռազմերնի ряд, այսինքն, այստեղ ռազմերները, երեխեք ջան, դուք կարող եք ընտրել, վազմոժն վազվրատ, իհարկե, բայց ցանկալիա, որ ճիշտ ռազմեր ընտրեք, դոպա ուրա, հա, վիբրեց ռազմեր, ռազմերները հիմնական, օրինակ, ես հագնում եմ 40 համար, պատվիրում եմ 40 համար, այսինքն պատվիրում եմ այն չափը, որը որ ես եմ հագնում, ոչ մի անգամ, մի անգամ եմ խնդիր ունեցել կոշիկի հետ կապված, երեխուն էի կեդեր պատվիրել, մի ռազմեր մեծ էր, բայց պահեցի մյուս տարի հագավ, նենց որ ոչ մի խնդիր չեղավ էլի, բայց ռազմերն է, ըստեղ որ գրած է ուվիլիչնի, հա, ռազմերների ряд, ինձ թվում է այդ նշանակում է, որ նույն չափը եթե պատվիրում ես, լինում է, որ օրինակ մալամերնի են լինում, ասենք մի ռազմեր պետք է մեծ պատվիրես, որ քո չափսը լինի, ինձ թվում է սա նորմալ չափսով կլինի, ուղղակի որ նորույթը դեռևս օձիվներ չկան, որ հասկանաս, հա, օձիվներից ոնց ավելի ճիշտ է, բայց ես օրինակ միշտ կոշիկ ինչ պատվիրել եմ, 40 համար եմ պատվիրում ու նորմալ գալիս եմ, այստեղ տարբեր դիզայնների կան, դա առանցին չեմ բացում, գներն էլ արդեն տեսնում եք, ու այս ասենք սենց բոթասի համար 18,000 դրամը նորմալ գինա, իրանք բաբշե չեն քրտնացնում, այդ էլ ասեմ երեխեք, ընդհանրապես ոտքերը երկար ժամանակ չեն քրտնում, ի տարբերություն ուրիշ բոթասների, որոնք որ այն որ ջուր են դարձնում ուղղակի ոտքերը, այստեղ ես հիշում եք, չեմ բլուզները, որ կային ես վերևի, դրանց նույն այսպես թեթև ամառային գարնանային, նաև ինչու՞ չէ, շալվարներ են, ինձ թվում է ցանկալիա եւ բոթասներ կեդերով սպիտակ հագնել, օրինակ պատկերացեք այս դվոյկան հագնեք, սենց թույն է վերևի սպիտակ կեդերով, ինչքան սիրուն կլինի, այսինքն դա կլինի գարնանային կերպար ու ինչ-որ թեթև բանով, ժակետիկով,
Ու կարակ նաև ամրանը հակնեք, արդեն բասանոշ կաներ, չնայց իմա ամրաններ են բոթաս հակնում բոլորը, նենց որ կարակ հակնեք, ոնդ ուզում եք, ոնց որ ձեր ճաշակը ձեզ թելադրումը, այստեղ էլի նուրբ ինչ-որ բլուզներ են, իմիջալոց բոլորը արկա են երեխեք դեռևս, արդեն այսենց բաները, երեք, հա, սրանք ճիշտ արկա չէին երեկել, որ նայեցի, ահան, այստեղ մնաց այս բլուզները, կյուլոտի, հա չէ, սա բանա, կյուլոտը այս շալվարներն են երեխեք, տեսեք ինքը սենց, նու մենք ոնց էինք ասում, կապրի էինք ասում, ինչ էինք ասում են ժամանակ, ինքը կյուլոտ է պաստոր են կոչվում, ու սենց տարբեր գույների կա մանուշակագույն, ոնց հասկացա գույները մանուշակագույնն է, դարչնագույնը, սպիտակը, մեկ են դեղ ինչ գույն կար, պիսոչնի, հա, ինչ-որ գույն, խոսքը, հա, այդ գույներն են, այս շորիքն էլ շատ սիրուն, նայք գույները ինչ լավն են, այս էլ օրինակ եդերով բոմ կլինի, շատ սիրուն կլինի, բայց այս ռուբաշկա շորերը շատ սիրուն աբաներով կեդերով, կեդերով, բոթասներով, ահա, այստեղ երեք տարբեր տիպի կա, ինձ օրինակ կանաչը դուր եկավ, բայց ճաշակի ինքեր չկա, այստեղ երեխեք նոր բաներ կան, եղունգների խնամք, ովքեր սիրում են, օգտվում են, այստեղ ուրեմն խարտոցը, այս շատ լավ բանա, որ լինի կարելի պատվիրել. Սրանց մասին ես կարդացի գիշերը, երեխեք, ուրեմն իրանք բանկաներ են, տեսել եք չեմ, անտիցելուլիտնի և մասաժնի բանկաներ են, ուրեմն նաբորում երկու հատա, օգնում արյան շրջանառությունը բարելավել, օգնում ուրեմն միմիկական կնճիռների դեմ պայքարել, տարբեր ինչ-որ խնդիրների լուծումներ է տալիս, ու գինն է շատ լավն է. Հասա էլ ուրեմն մի րոպե, տարբեր ուղղակի ֆորմաների են եւ ամեն մեկը ինչ-որ մի զոնային նշանակությամբ, օրինակ սա ինձ թվում է ցելյուլիտի, օրինակ ոտքերի փորի զոնային, փորի հատվածում եւ այլն, երեխեք մի րոպե էլ մեր դուրն ամենակ է, մեր երեխան չբացի, մի վարկյան եկա։ Բանկաների մասով շարունակեմ, երեխեք միջև անին կգա, այն մեծ բանկանները, որը որ ցույց էր տալի, ինքը մարմնի համար է, կլինի դա ձեռքեր, ոտքեր, փորի հատված, այդ մեծերն է, իսկ փոքրը ինքը դեմքի համար է։ Ահա, ապրին է կս, ուրեմն նտենց, ոնց ասեց նեկտարինա նտենց, մի խոսքով երեխեք, ինձ թվում է շատ լավ բանա, որովհետև պատկերացրեք, որ ինքը վակում անի, հա, դեմքը, մաշկը, օրինակ ցելյուլիտն էլ, հա, ինքը նաև արյան շրջանառության հետ է կապված, չէ՞, չնայած ցելյուլիտը նաև նյութափոխանակության հետ է կապված, օրինակ ես ունեմ խնդիր, ու բնականաբար ինքը արյան շրջանառություն կանի շատ լավ, կձգի նաև այդ հատվածները, մի խոսքով էֆեկտ կունենա, եթե դրա հետ մեկտեղ էլ նաև որշակի սննդակար պահել, ջուրը խմել ճիշտ, մի խոսքով, ինի ես գիտեմ ինչա պետք անել, պետք անել, տակ, այստեղ է։ Նայ, սենց հասեմ, երբ որ կատալոգը նայեց իմ քուրիկը ու ինքն էլ իրա համար բնականաբար մենք բոլորս մեր գնումները, մեր տան գնումները ամենք Ֆաբերլիկից, երբ որ ինքը նայեց իրան ինչա պետք, ինքը ասաց ինձ անպայման սրանցից պետք է, որովհետև մենք շատ լավ բաներ են, այսինքն ինքը իրա մասին արդեն լսել ու կարդացել էր, ուրիշ տեղից առներ, ինքը շատ լավ բան է, պրոստը մտեք, կարդացեք ու այնտեղ կան մի որոշակի բաներ, հա, որ չի կարելի, այդ անպայման կարդացեք ու գիրառեք, իսկ գինը, ոնց որ ասեցի, շատ մաչելի է նման պրոդուկտի համար, հա, գինը շատ լավ է նման ապրանքի համար, շատ լավ գինը, երեխեք, այստեղ նայեք, այստեղ որի վրա որ նշված են ետնասկլադի, նշանակում է դեռ սպասվում է, հա, մուտք լինի, որ լինի, դուք եթե օրինակ այդ ապրանքը ձեզ հետաքրքիր է, կարող եք այստեղ սեղմել զանգակի նշանի վրա եւ ձեզ մեյլով, եթե նշել եք ձեր մեյլը կամ ստեղով էլ եւ նամակով կգա, որ տվյալ ապրանքը առկա է, այստեղ մենք եթե հիշում եք ունենք սենց հայրեն ոնց հայ կոչվում, մի խոսքով մաչալկաներ, ուրեմն սա նարնջի հոտով է, մեջը օճառի կտորներ են, և բավականին երկար ծառայում են, հա,
լոգանքի համար նախատեսված, ինձ ուղղակի ես անտարբեր չանցա այս շարքի նկատմամբ, ինձ շատ հետաքրքրեց այս շարքը, մա ասեմ ինչա ու երեխեք, եթե տեսեք ես արդեն պատպիսաց եմ եղել իրանց գիշերը, ու այն մարդիկ, ովքեր իրենց մաշկին և առհասարակ սիրում են իրանց խնամել, երեխեք բոլորը գիտեն հիալուրոն կայ մասին, դա նույն հիալուրոնային թթուն է, որը շատ-շատ կարևոր է մեր մաշկի համար, մինչև բյուջեային խորը շերտը հենց ինքն է թթվածին հաղորդում, հա, և վաղաժամ ծերացումից է պաշտպանում, մաշկը խոնավ է պահում, մի խոսքով, ինքը շատ կարևոր բան է մեր մաշկի համար, մազերի համար, հա, այսինքն ընդհանուր ինքը ամեն ինչի համար լավ է, և իհարկե մաշկի խնամքի մեջ ինքը ներառված է, հենց սա տենց շարք է, եթե դու կարողանաք ճիշտ գովազդել ես շարք, այսինքն նախ ծանոթանաք ինքներդ, հետո գովազդեք, վստահ եմ, որ այն մարդիկ, ովքեր գնահատում են, հա, գեղեցկությունն ու խնամքը, իրենք հաստատ կամ կգրանցվեն կամ կօգտվեն, տեսեք, սա արդեն ուրեմն 30 SPF-ով արդեն մեծ տարիքի, այսինքն մեզ համար, հա, կրեմ է, որը ևս արկաչի ես պահին, այսինքն դիզայնն է փոխվել, ես լիետը շարքն է մեր նույն, բայց դիզայնն է փոխվել, իսկ այս գիալուրոնային ուրեմն խնամքը ունի տարբեր միջոցներ, ունի ուղղաշնյայի խոնավեցնող կրեմ կոպերի համար, միցելյար ջուր, դե գիտեք, մեյքափը մաքրելու համար, ունի ուրեմն գիշերային կրեմ, ցերեկային կրեմ և գիդրոկոնցենտրատ, դե գիդրոն գիտեք, ջուրն է, այսինքն ինքը բոմբ խոնավացնող միջոցքավոր լինի, տակ, մա կարտանք, ինչ է անում, обеспечивает мгновенное увлажнение во всех слоях кожи и пролонгированный эффект кальций, даже кальция իրա մեջ, способствует синтезу собственной гиалуроновой кислоты в клетках кожи, այսինքն եղանել օգնում է, որ սինթեզվի ձեր մաշ բջիջներում, որ կա, վիտամին K2 оказывает мощный эффект, поддерживает защитный барьер, այսինքն պաշտպանական, ձեր մաշկի պաշտպանական, ինչ էր նա, այսինքն կեսո բարես, ինչ-որ չգիտեմ ինչ անենը, ֆունկցիանը, հա, ապահովում, և նովավտեմո 2-ը գիտեք մեր բոլոր միջոցներում, հա, խնամքի միջոցներում, ինչ անում, հենց մեր թթվածնային, այսինքն մեր ընկերության խնամքի կարևոր բաղադրիչն այդ որ բոլորի մեջ կա հիմնականում, և ապահովում է թթվածնի քանակությունը ուրեմն մեր մաշկի մեջ և դաստավկում, ուրեմն և ապահովում է դրա ուրեմն, մի խոսքով հասցնում է թթվածինը մինչև մաշկի խոր շերտերը, ինչ կենտրոնացել եմ, որ բարերով թարգմանը, այդպես, այսինքն ինքը բոմբ խոնավեցնող ծայրախեք, ու ես վստահ եմ, որ այս շարքը բոմբա լինելու, այստեղ ունենք 50 SPF, ունենք ուրեմն 30 SPF, սպրեյ, բայց չհասկացա սրա ու սրա տարբերությունը որն է, անտիվազրասնոյ, սա անտիվազրասնոյ, հակատարիքային, սա ուղակի, սովորական. Եվ այստեղ սպրեյ, մի խոսքով արևապաշտման, 15 SPF, և այստեղ երեխեք կային, հա, սուխոյ շամպույն, հետաքրքիրը մուկ մազերի համար, գիտեք չէ, մեր սուխոյ շամպույնը, հաստոյն կա նաև հատուկ արդեն մուկ մազերի համար, երևի թե այն մյուսը փչում էի և մուկ մազերի վրա ինքը սպիտակ հետքեր էր թողնում, չեմ կարող ասել ինչ են հենց մուկ մազերի համար ստեղծել, բայց կարծում եմ դրանից, և այստեղ ունենք մենք երեխեք մասլինի դուխի դլամուշին, տարբեր, տեսել եք չէ մեր այդ արևելյան, հա, այս մի հատն է, արևելյան ոճի մեր օծանելիքները, վայ, մի ռոպե, հա, այս մի էջը բաց թողեցի փաստորեն, ստեղ շատ լավ բաներ կար, երեխեք մոռացել էի, ուրեմն, սրանք տղամարդկանց, ոնց որ սա տղամարդու էր, ռոպե, տակ,
Սպիրտի պարունակում կանացի, հա, սպիրտի պարունակում տեսեք, նի սադերժիտ պրոդուկտով ժիվոտնովը պրայսխաշտենյը և ես նեք, այսինքն ինքան յուղի նման ակսվում։ Հա, ինքը յուղ պետք է որ լինի, մենք ունենք սովորական… Որովհետև նաև երեխեք գրածա սնաբժինի ռոլերըմ դլա ուդոպստվը նանիսենյա նա կոժու, այսինքն հիշում եք են յուղեր կայն է, որ կսում էինք մեր մաշկին, երևի թե այդպիսի ինչ-որ բանա, որտեք կլխեք օտանելիքնա, դիզայննա փոխված, 50 միլիգրամ, նայք ինչ հետաքրքիր դիզայնովա, նույն արոմատնա, հա, եվ բայց գինը 20,000 դրամազեղչով, երևի թե դիզայնովը պայմանավորված, մի խոսքով, ինքը շատ լավոտանելիքա, շատ նուրբ հետաքրքիր հոտ ունի և հատուկ ստեղծված ամ, մի խոսքով պատմությունը կմտնեք կարթակ, այդ որ պատմեմ շատ երկար կլնի, մեր ընկերության Նիչայևի ու իր կնոջ հարսանիքի հետ կապված, մի խոսքով ես հատուկ էտ արողության հետ կապված է ստեղծվել, այստեղ ունենք բալզամ դլյագուբ, երեխեք ինձ թվում է շատ լավ անտիցելյուլիտնի մասաժոր կլինի, նայք ինչ լավնա ու պլուս արյան շորջանարություն կապահովի, խոսքով մասաժորը, սայլանորույթ դեր չկամ, արդեն արագասնում եմ, որ հասնեմ առողջության բաժնին, և այստեղ ունենք էքսպանդեր, էսպանդեր կներեք, սա գիտեք են ռեզինկայաներն են, որոնք տարբեր հատվածների համար, օյսի շատ հարմարայի միջալոց, որտեղ ես օրինակ պատվիրել էի մեր նախորդ որտես պանդրներից, եվ տղամարդու եվ կանացի, չնայց էրխեք կործել են, չգիտեմ դա ժուրա, բանը, տեսեք ինչ հարմար է ինքը բրնվելու տեղեր ունի, բրնակներ ունի, ու պես տարբեր ոտքերը կարլի է ձգել ձերքերը, ուսերը, մի խոսքով, շատ հավես բանը. Հասանք մեր առողջության բաժնին երեխեք, երևի իմ մտքի ուժնա աշխատում, չի գիտեմ, բայց մեր ընկերությունը ունի արդեն հակապարազիտար, մենք չթեի ունեինք, հա, անտիպարազիտ, հիմա մենք ունենք նաև վիտամին, ինչին ես շատ է սպասում, ու եթե կնկատեք առաջին իմանանք ու մակարելի ինչ տարիքի համար և առհասարակ բոլորին ապետք, չինայց ես վերջես կարդում էի, որ լսում էի այսինքն մի բժշկուհով, ասում էր, որ չի կարելի առանց բժշկի էտ խորդակցելու խմել նմանատիպ պրեպարատներ, բայց ինքը գրված էր էստեղ, որ ինքը դեղտ է, բնականաբար սա դեղ չի, սա բադ է, բայց ամեն դեպքում գրված էր, որ պետք է խորդակցել բժշկի հետ նախքան օգտագործելը, բայց նայք ինքը բուսական հիմքով լրիվ ապրանքա, ես չեմ կարծում, որ ինչ-որ պաբոչնի բաներ կունենա, այստեղ պարազիտներից է մաքրում, պարազիտով մի խոսքով կոմպոնենտը վստավի ակազվույթ պրատիվա վասպալիցիներ դեստի նա արգանիզմ, մի խոսքով ինքը բոմբա վիտամին այրեխեք լինելու, հլա արկաչի, և եթե հաստատ բոլորիս մեջ էլ ապրում են դրանք, պետք է ուղղակի պրոֆիլակտիկ մեր օրգանիզմը մաքրել, և իսկ սա երեխեք այնքան լավ բաներ էր գրած ես մի բիո բադի մասին, կոչվում է կելպ, կելպ, հետպես է կոչվում, և տեսեք, ֆիտոպոլիս շարքն է մեր, 46 միներալներ կան իրա մեջ երեխեք ջան, 11 վիտամիններ և 16 ամինաթթուներ, ուրեմն նայք ինքը ինչ հայրենց ներկայացնում, բուրա է մարսկայ է ոդրսել, իզ ատրիադը լամինարիվի է, մի խոսքով ինչ-որ ոդրսելա, նեք ոդրսելի հայրեն հոնց հա, եթե գիտես, ջրիմուրներ, ապրեք, բագատ է միներալնիմի վիշիստվամի, միկրոելեմենտմի, կլիչատկայ,
վիտամինը մի յոդը, ահա, ամենակարևոր երեխեք, ինչեր էստեղ գրած ու ինչինց դուր եկավ, տեսեք, դապալնիցինը իստոչնիկ արգանիչիսկվը յոդը, ինչպես գիտեք շատերըտ, շատեր անգամ խնդիր ունեն Աստվածչանի, վահանաձև կեղծի հետ կապված, մենք գիտենք, որ շատ հաճախ վահանաձև կեղծի խնդիրները առաջանում են յոդի պակասությունից, այսինքն մեր օրգանիզմում պակասում է յոդը կամ քիչ է լինում, հա, և դրանից նաև առաջանում են տարբեր խնդիրներ վահանաձև կեղծի։ Ուստի մեզ անընդհատ հարկավոր է հարստացնել մեր օրգանիզմը յոդով, որպեսզի ավելի բարձրացնենք վահանաձև կեղծի պաշտպանական ֆունկցիան։ Հիմա տեսեք, ինքը բնական յոդի իստոչնիկ, աղբյուր է, դապալնիցին իստոչնիկ խլորոֆիլը, քլորոֆիլի, ճիշտ ասած դա չգիտեմ ինչի համար է կոնկրետ, բայց ուսումնասիրեմ, իմունային համակարգն է օգնում ամրապնդել, էնդոկրին, ամբողջ էնդոկրին համակարգի վրա դրական ազդեցություն է ունենում և հակա բորբոքային ազդեցություն ունի, իր բաղադրությունը հետաքրքիր է, էլ ուղղակի, ուրեմն ցելյուլյոզա, անտիսլեժիվայուշի ագեն, մի խոսքով ու այդ էքստրակտը, տեսեք լամինարի էքստրակտը, այսինքն այդ ջրիմուռները, հենց կոչվում են կելպ, դրա համար էլ վիտամինի անունը կելպա, տուփի մեջ 60 հատը, Ֆիտոպոլի շարքնա, մի խոսքով երեխեք ինքը բոմբ բանա, հաստատ 30-նանց բոլորիս պետքա, ես ինչքան վիտամին դուրսագալիս բոլորի հերթով խմում եմ, որտեղ հաստատ այսօր մենք են դարաշրջան մենք ապրում, նախ ամեն ինչը հորմոնա, երկրորդ հերթին ամեն ինչի դիֆիցիտ կա, դրա համար ու հետո էլ, օրինակ նենց ոնց որ ես իմ երեխեքին եմ նայում, օրինակ վիտամիններով եւ այլն, ինձ փոքր ժամանակ չեն նայել, այդ բնական է, ու այն ժամանակ այդքան շատ չեն էլի մտածել այդ բաների մասին, բնականաբար վիտամին D չենք խմել շատ, բնականաբար օմեգա չենք խմել, ոնց որ մեր երեխան հիմա ասենք խմում, հա, դրա համար բնականաբար մեր օրգանիզմում դրա պակասը հաստատ կա, ու ես ինչ որ դուրս գալիս հերթով խմում եմ, դակ, այստեղ բաժակ էլի շունիկների թեմաներով երեխեք արագ անցնեմ ստեղ, հետաքրքիր են մեր բաժակներից է երկշերտանի, սա օրինակ երեխի համար շատ հավես նվեր կլինի, ապսե, այստեղ ուրեմն սալատնիկ, աղցանաման, բաժակ և նակլեյկաներ, այս շունիկների թեմայով, դա արդեն կմտնեք կնայք, գներն էլ տեսնում եք էլ երեխեք, նորմալ գներ են, պայուսակներ են, մինի պուճուր պայուսակներ են շատ սիրում, մենք էլի սենց ունենք կապույտ, եթե հիշում եք ու կարմիր, սա էլ կարյամովի ու շատ սիրում գույներ են, նոր ռյուկզակներ ունենք, պայուսակներ, ինձ ես պայուսակ շատ դուր եկավ, շատ ստիլն է ու շատ նրբագեղ ու գինն էլ իր տեսքի համապատասխան է, նույնիսկ կարող եմ ասել, որ բրենդային խանութն եմ, սենց պայուսակը ավելի թանկարժի հաստատ։ Ան ինձ էլ այդ դուր եկա շատ։ Հայ, իմ քո ճաշակներ բռնում են, ես զգացել եմ։ Հա, ինքը շատ նրբա ճաշակ է, ես սենց, ես ավելի մինիմալիստական բան եմ սիրում, չեմ սիրում ինչ-որ շատ, որ վրան շատ բան են լինում, փոքրուց սենց եմ էլ եղել։ Ու դե համար սենց ինչի վրա, որ ոչ մի բան չկա գլատկի, ինչ-որ սենց գույների մեջ է ինձ դուր գալիս։ Մի խոսքով, ստեղ կա պալանտին, այսինքն շարֆի կա ինքը, մեծ օտաբելի, ստեղ ինչա, բուսական օրնամենտներով, այս սառոչկաները արդեն մենք նայցինք ընդեղ մի գույնը կար, սրանք հլը արկաչեն, մայկան արկաչի, ու մնաց մեզ վերջին էջը նայենք մեր նորույթների, տեսակ երեխեք ինչքան նորույթներ կան, մի կատալոգի համար, պատկերացնում եք, մեկ էլ սենց, ոնց էինք ասում, թարթիչ ջարթիչ, ինքը կոչվում է կերլիեր, երեխեք ջան, իմացեք, սովորեք, երբեք ուշ չի սովորել, այսինքն ինչ ենք անում, ինչև հա, չգիտեմ, կամ տուշից առաջ ինչ եք օգտագործում այդ,
բազան, հա, բազան եք օգտա, չէ, մինչև բազան սրանով ջարդում եք, հետո բազան եք կսում, հետո տուշը, ունենում եք վասխիցի ծիլնի թարթիչներ, ուրեմն ինչ անում, ինքը գրված չի ինչ անում, դա պարզա ինչ անում, հայացքը ավելի արտահայտիչ է դարձնում. Այսքանն են մեր նորույթները, սիրելիներս. Շատ-շատ լավ բաներ կան, ինչպես նկատեցիք, և քանի ինչը որ արկա է նորույթներից, երեխեք ջան, անպայման շտապեք օգտվել։ Մեր կատալոգը, նա դրա մասին էլ խոսամ, չեմ ցույց տա թերթելու, էլի չվախենա կատալոգը, նա բան եմ ուզում ցույց տալ։ Ահա, եպա ինձ, ինձ պետք ա վերջին էջը։ Մեր օպա երեխեք, ուշ բան է ուզում անե։ Նեք դու նայել ես, գները կա, ես հլի չեմ նայել օնլայն կատալոգը, գները կան օնլայն կատալոգը։ Սպասեք լինեմ, շատ հավես կատալոգ կա, նայեք, երեխեք կարեք մտնենք, դաժա օրինակ ես ապրանքները, չէ, ես օրինակ, եթե ուզում եք ինչ-որ ապրանքի մասին կարողանաք խոսել, սենց մտեք, իրանց մասին շատ հետաքրքիր և պատմությունն է գրված, այստեղ ներքևում, եթե նկատել եք, իրենց հատկություններն են գրված, կարող եք կարդալ, սովորել։ Հենա, գները չկան։ Գները չկան, երեխեք, բայց օրինակ կաբինետով որ նայում ենք, այստեղ կողքը գները ցույց է տալիս, այսինքն կարծում եմ, որ մենք եթե ռիֆերալն ասիլկա օգտագործենք, այսինքն չգիտեմ, ովքեր չգիտեն, հա, ձեր լինքերը դուք կարող եք վերցնել, օրինակ, ձեր ընկերուհուն ուզում եք ցույց տալ մեր ապրանքը տեսականին, ամեն ինչ սկսվում է դրանից, չէ, որ դուք օգտվում եք և նաև կիսվում եք ձեր ծանոթների հետ ձեր տպավորություններով, մտնում եք ձեր անձնական կաբինետում լիչնի դաննի է բաժինը, մի անգամ ձեր երեխեք ջան բիզնես անել եմ սովորացնում, սխում եք ռեֆերալն ասիլկա, և այստեղ տալիս է ձեր լինքերը, առաջին լինքը, առաջին սիլկան երեխեք ջան, երբ որ սխում եք սկապիրովեց և ուղարկում եք, տվյալ մարդը կարող է գրանցվել ձեր թիմում, այնտեղ նշվում է ուղղակի ձեր այս համարը, պետք է ինքը նշի ձեր համարը, որ գրանցվի ձեր թիմում, և երկրորդ սիլկան, դա ուղղակի նայեք, երբ որ դուք ես սիլկան ուղարկում եք, բացվում է այսենց կայքը առանց վխոդ անելու, այսինքն նայեք, մարդու մոտ այսենց պատկեր է լինում, ու տվյալ մարդը կարողան մանայի կատալոգը, կարողան մանայի ապրանքները, մի խոսքով, իսկ եթե ինք ուզում է գրանցվի, ռեգիստրացիա ուզում լինի, ինքը գրանցվում է ձեր թիմում, շատ հարմար են այս գործիքները, սանք աշխատանքային գործիքներ են մեզ համար, կարող եք օգտագործել։ Այսքանը, չեմ ուզում շատ երկար խոսել, կարծում եմ շատ բովանդակալից էր, մեր նորույթներ շատ հետաքրքիր էին, մեր նորեկներ չեն մոռանում, ովքեր որ նորեկ են, որ իրենք կարող են օգտվել, ովքեր որ նախորդ կատալոգից գնումներ են արել առաջին անգամ, այս կատալոգում հենց այսօր կամ վաղը ձեր հաշվին կնստի 4500 դրամ, սիրելի նորեկներ, դուք այս կատալոգի ընթացքում, օրինակ, կարող եք փորձել մեր նորույթներից, կարող եք գնել այն ամեն ինչ, որ ձեզ հարկավոր է, հա, ձեր խանութից պարտադիր չի, որ ինչ-որ բան վաճառեք, մարդիկ կան վաճառում են, կարող եք վաճառել, այսինքն դա որպես ձեզ օգուտ լինի, հա, ձեր այդ նվեր գումարը, մի խոսքով, ով ինչպես ուզում է, ձեր սեփական խանութն է, օգտվեք, դուք կատարելու եք 13500 դրամի գնում այս կատալոգից, բայց վճարելու եք մինուս 20% մինուս 4500 դրամ, 6300 դրամ, իսկ ովքեր որ դեռ չեն կատարել գնումներ, այս կատալոգից են կատարում 13500 դրամի գնում, որը կզեղչվի 20% կկազմի 10800 դրամ, և հաջորդ կատալոգում, երեխեք ջան, դուք կկարողանաք նույն պայմանով 13500 դրամի գնում կատարելու դեպքում վճարել 6300 դրամ, կամ ինչպես արդեն նշեցի, մոտ 5500 դրամ
կարծես թե։ Ասացի, եթե օգտվեք այս կատալոգում 50 անձնական բալի չափով։ Այսքան աղջիկներ ջան, շնորհակալ եմ շատ, որ միացաք, եթե ինչ-որ մեկ ինչ-որ լրացնելու բան ունի, կարող եք լրացնել ինձ, սիրով։ Լրացնելու բան չկա, ջան, շատ ապրեք։